Ռեստորագրվելու և արդյոք մենք անկլավներ փոխանցելու ենք Ադրբեջանին, թե ոչ։ Դուք ասացիք, որ ամեն ինչ գիտեք, կխնդրեմ ձեր իմացածի գոնե մի փոքր հատված ներկայացնեք, որ հանրության մոտ այս անորոշ վիճակը չշարունակվի։ Ես նախ չեմ ասել, որ ամեն ինչ գիտեմ, ես ընդամենը ուզեցա ասել, տպավորություն չլինի, որ ոչինչ չգիտեմ, բայց այնինչ կամ ինձ չի վերաբերում կամ դրա մասին խոսել պետք չի, ուղղակի չեմ խոսում դրա մասին խոսքը, հանդիպմանը թե փաստաթուղթ նախատեսված է թե չէ, տեղյակ չեմ, կարծում եմ մինչև այս պահը չէ։ Բայց հանդիպում կա։ Քննարկումներ այդպիսի կան, բայց ես ավելին չգիտեմ, արտգործ նախարարության գործընկերները միգուցե կասեն։ Բայց այսինքն մենք տարածքների հնարավոր է զիջումներ նոր ունենանք։ Որտեղից եք դուք այդ մտքերը Օրինակ Պուտինն ասում է, որ դեմարկացիան և դելիմիտացիան չի կարող լինի առանց ցավոտ փոխզիջումների։ Հա, նայած ու մոտ ավելի շատ ցավոտ կլինի, հիմա պետք է հասկանանք ինչպես կանցնի դա։ Ցավոք սրտի մենք մինչ այս տեսել ենք, որ մենք ենք այդ ցավոտ զիջումները միշտ իրականացնում։ Իսկ ձեզ համար Դուք կարող եք որևէ կերպ մեկնաբանել, մենք ինչ Այո, եկեք այսպես պայմանավորենք։ Այո, մեր վիճակը ցավոտ է, բայց սա է մեր իրականությունը, մենք հայտնվել ենք այս իրականության մեջ, եւ այս իրականության մեջ կարևոր մասնաբաժին ունի խաղաղ ապրելը, զարգանալը, ոգի կանգնելը, տնտեսությունը, բանակը եւ այլն եւ այլն։ Եվ այդ դրա մեջ կարևոր դերակատարում ունի մեր սահմանների հստակեցումը, որպիսի անընդհատ մենք սահմանային վեճ չունենանք, որպիսի ինչ-որ մեկի մեքենային, ինչ-որ մեկը ոտքով չհարվածի, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Դրա համար այդ երևույթից պետք չէ վախենալ, պետք չէ խուսափել, նույնիսկ եթե 1-2 տեղով էլ կարող ինչ-որ ցավոտ բան լինել, ավելի լավ է ցավոտ խնդիրը ֆիքսել, նկատ ունենալ, որ սա է մեր սահմանները, քան անընդհատ ամեն օր ինչ-որ միջադեպեր ունենալ եւ այդ միջադեպերով զբաղվել։ Դրա համար մենք կարծում եմ այդ գործընթացը պետք է, որպեսզի հստակեցնենք մեր սահմանները և զարգանանք այն սահմանների մեջ, որը փաստացի ունենք։